ինչպես մենք այնքան գլորվեցինք անդունդը, որ այս ամբողջը հնարավոր դառնա, եւ հասկանանք ովքեր են մեղավոր։ Ու դրա մասին նորից մենք շատ ենք խոսացել։ Մենք իհարկե մեղավոր են նախկինները, իհարկե մեղավոր է նաև եկեղեցին իր զգուշավորությամբ բոլոր տարերում, իհարկե մեղավոր ենք նաև բոլորս, ամեն մեկս, մեր պասիվության, մեր քիչ պայքարի եւ այդպես շարունակ, բայց ամենահիմնական մեղավորը իհարկե մնում է Նիկոլը։ Առաջին հերթին Նիկոլը, որովհետեւ միշտ պատասխանատու է հենց վարչապետը։ Ըստ այդմ, երբ որ նայում ես Նիկոլին, 7 տարի արդեն ինքը վարչապետ է, բայց մինչև հիմա ինքն էլ չի հավատում, որ ինքը այդ պաշտոնն է զբաղեցնում։ Ու մնում է այդ նույն ցածրակարգ լրագրող դեղին մամուլին համապատասխան, որովհետև միակ բանը, ինչ որ իրան հետաքրքրում է, դա այդ կեղտոտ ներքնազգեստ փորփրելն է։ Եվ դա շատ ցավալի է, որովհետև կարելի է հարց տալ բոլոր ՔՊ-ականներին, դուք չեք հարցնում, որտեղից ինքը այնքան ազատ ժամանակ ունի, որ անընդհատ Facebook-ում եւ սոցիալական ցանցերում ինչ-որ գրառումներ անի։ Ես չեմ հասկանում։ Դրա համար էլ ամբողջ պետությունը քանդվում է եւ ոչ մի բան եւ ոչ մի տեղում չի աշխատում։